Դատախազությունը քրեական գործ է հարուցել այս տարի Վանաձորում հիմնանորոգված ճանապարհի որակի վերաբերյալ երկու տարբեր լաբորատորիաների տված իրար հակասող եզրակացության փաստով։ ՄԲՈԱՏ շինարական ընկերության պատվերով Աբաջյան ընկերությունը լաբորատոր փորձակնությամբ համարել էր, որ ասֆալտի խտությունն ու այլ անհրաժեշտ չափանիշներ համապատասխանում են պահանջներին։ Մինչդեռ կառավարությունը չէր վստահել այս արդյունքներին ու դիմել էր մեկ այլ լաբորատորիա՝ Հայ ավտոճան ընկերությանը, որի տված եզրակացությամբ արդեն ասֆալտն անորակ էր։ Լոռու մարզպետ Անդրեյ Ղուկասյանը դիմել էր դատախազություն պարզելու, թե որ լաբորատորիայի եզրակացության մեջ կեղծիկ կա։ Դատախազությունից ազատությանը տեղեկացրին, որ քրեական գործը հարուցվել է առանձնապես խոշոր չափերով խարդախություն կատարելու, ինչպես նաև փաստաթղթեր կեղծելու և մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ դրանք օգտագործելու փաստով։ Դատախազությունը երրորդ փորձակնությունը կանցկացնի պարզելու, թե որ լաբորատորիան է կեղծել արդյունքները։ Նախաքննությունը շարունակվում է։ Երեկ Լոռու մարզպետը ընթերություններ արձանագրեց նաև Ալավերդիում, այստեղ էլ ասաց, որ համայնքում դեռևս անցած տարվանից իրականացվող մայթերի բարեկարգման ծրագրի դիմաց շինարարը գումար չի ստանա, եթե մինչև օգոստոսի 1-ը չվերացնի բոլոր թերությունները։ Ալավերդի քաղաքի կենտրոնով անցնող Թումանյան փողոցի փոսալցման, մայթերի սալիկապատման և կանգառների վերանորոգման համար անցած տարի կառավարությունն ու համայնքը հատկացրել էին 44 միլիոն դրամ։ Ծրագիրը պետք է ավարտվեր 1 տարի առաջ, բայց կառավարության որոշմամբ ժամկետը հետաձգվեց, որպեսզի շինարարին հնարավորություն տան ավելի որակյալ անել աշխատանքը, բայց մինչև այսօր մոտ 1.5 կիլոմետրանոց մայթի սալիկապատումը ոչ միայն չի ավարտվել, այլևս Լոռու մարզպետ Անդրեյ Ղուկասյանի թերություններ կան։ Սալիկապատված որոշ հատվածներում արդեն խոտ է աճել, որոշ տեղերում սալաքարերն անհարթ են շարված, եզրակարերն էլ ամրացված չեն։ Ավելի անընդունելի վիճակ է, այսինքն մենք ունեցել ենք 1 տարի մի քիչ ավելի ժամանակ, բայց աշխատանքները շինարարը չի ավարտել։ Հիմա ունենք ընդամենը 7 օր եւ պետքա բավականին հատված բացեն, որ ավարտենք, նաեւ թերությունները վերացնենք։ Շինարարությունն իրականացնող Young Invest ընկերության ներկայացուցիչ Մանվել Ստեփանյանը համաձայնեց, թերություններ կան, որոնք կվերացնեն սահմանված ժամկետում։ Վերջնական ավարտված չի աշխատանքները։ Վերջնական ավարտվելուց հետո ամեն ինչ նորմալ է։ Դեռ անցած տարվա վերջին Լոռու մարզպետն այստեղ մեծ թերություններ էր հայտնաբերել, նաև նույն ծրագրի շրջանակներում իրականացվող փոսալցման աշխատանքներում։ Նրա խիստ պահանջներից հետո միայն թերությունները շտկվեցին։ Շինարական ՍՏԱԳ ընկերությունը որոշ հատվածներում կրկնակի անգամ եռագի ասֆալտապատում արեց, որից հետո միայն շինարարն ստացավ իր վարձատրությունը։ Երեկ Ալավերդիում մարզպետը նաև շեշտեց, որ քաղաքն ունենալով ավելի քան 700 միլիոն դրամանոց բյուջե, ամեն տարի ընդամենը 1 սուբենցիոն ծրագիր է ներկայացնում, մինչդեռ առնվազն 50 միլիոն դրամի ծրագրեր ներկայացնելու հնարավորություն ունի և նույնքան գումար էլ կառավարությունից ստանալով կարող է զարգացման լուրջ քայլեր իրականացնել Ալավերդիում։ Համայնքի ղեկավար Սասուն Խեչումյանը հակադարձեց, սախսերը շատ են, ունեցած գումարը քիչ։ Մեր համայնքի տարբերություն համեմատվող յուրաքանչյուր համայնքի նախ ունի ռելեֆի հետ կապված լրացուցիչ լուրջ ծախսերի խնդիր։ Օրինակ է բերեմ, մենք ունենք Մագաբարտես, որ 1 ուղագյորեն տարվա ծախսը 36 միլիոն է։ Դա նախքին 5 գյուղի ծախսան 1 տարվա համար։ Մինչդեռ մարզի ղեկավարը հակադարձում է 700 միլիոն դրամ բյուջե ունեցող համայնքն առնվազն 100 միլիոն սեփական եկամուտներ պետք է ունենա համայնքի խնդիրները լուծելու համար։ Շեշտում է, ֆոնդային բյուջեն գոյանում է համայնքային հողերի, տարածքների ու շինությունների վաճառքից։ Մինչդեռ տարիներ շարունակ չնչին գներով են օտարվել այդ տարածքներն ու գույքը և համայնքին մեծ վնասներ պատճառել։ Մինչև օրս համայնքապետերը փորձում են հողը վաճառեն ամենաէժան գնով, կադաստրային գնով, ինչը որ շատ ծիծաղելի շուկայական գների համար շատ ցածր գներ են։ Եվ համայնքապետը համայնքի շահերը, այսպես ասեմ, պահելու համար պետք է հնարավորինս թանկ փորձի օտարի իր ունեցած գույքը, հողատարածքները, շենքերը կամ ինչ-որ մի բան, բայց այդ մոտեցումը չկա։ Եվ հիմա այսօր կանգնել ասել, որ ֆոնդային բյուջեում գումար չկա, բայց հողերը վաճառել կադաստրային գնով, դա իմ համար անընդունելի է, անհասկանալի է։ Անցած տարի Անդրեյ Ղուկասյանն Ալավերդի համայնքում իրականացվող սուբվենցիոն ծրագրերին ծանոթանալիս հայտարարել էր, թե տարիներ շարունակ պաշտոնյաները քայքայել և սպառել են Ալավերդի քաղաքն ու մեծ վնաս հասցրել։ Երեկ նա դարձյալ կոշտ հայտարարություն արեց, թե փորձում է ազատել համայնքները իշխան համայնքի չգործող համայնքապետերից։ Եվ այն մարդիկ, որոնք որ կոչված են համայնքի շահերը պաշտպանելու, իրենք են ոտնահարում այդ շահերը։ Եվ ես այսօր որպես մարզպետ համայնքները պաշտպանում եմ համայնքապետերից և ավականիներից։
Ես այսօր զբաղված եմ այդ գործընթացով, ինչ շատ տարօրինակ է և անընդունելի։